համարյա մեկ ամիս առաջ արդեն ստացնեցի կավականու պարտականությունները։ Երևանում արդեն այս մեկ ամսվա ընթացքում ինչ-որ փոփոխություններ նկատում եք։ Նախ շնորհակալություն եմ հայտնում հարցազրույցին հրավիրելու համար։ Ես երևի թե սենց ասեմ, ես երբեք չեմ մտածել, որ կարող է գալ այն օրը, որ ես կստանձնեմ և կստանամ այն մանդատը, որը երևի վերջի 25 տարվա ընթացքում առաջին լեգիտիմ ընտրությունների արդյունքում է ստացվել։ Անկեղծ ասած, աշխատանքը շատ էր և պատկերացումները քաղաքապետարանի աշխատանքի, թե նախկին ավականու անդամների աշխատանքի, պատկերացում չունենք ինչի հետ կարող ենք առնչվել։ Այն խնդիրները, որ ծառացել էին թե քաղաքում, թե ընդհանուր առմամբ երկրում, հա, կարելի ասել, որ մեզ ցայտնոտային իրավիճակում էր դրել, որովհետև իրապես ձեզ զարմացրել են այդ ինձ ոչ թե խնդիրներն են զարմացրել, այլ զարմացրել է այն փաստը, թե ինչպես կարող է քաղաքային իշխանությունը այդքան այդ անջրպետը ստեղծած լիներ մեր քաղաքացիների, մեր համակաղաքացիների և իրենց միջև։ Այսինքն ինձ ապշեցնում էր այն փաստը, որ քաղաքացիները շատ-շատեր անգամ ուղակի ցանկություն ունեին, որ ինչ-որ ավականու անդամ իրենց հետ շփվի, լսի իրենց, գոնե լսի խնդիրը։ Պոտենցիալը քաղաքապետարան ունեցել է և հիմա էլ ունի։ Ուղակի կարող եմ ասել կամ և փաստել, որ վատ մենեջմենթի, վատ կառավարման արդյունք է եղել այն, ինչ մենք այսօր ունենք։ Հենց նույն սանիտեկի հետ կապված էլի ուղակի բացի թողի վիճակ, մարդիկ չեն կարողանում, ֆիզիկապես չեն կարողանում արդեն հավաքել աղբը, ոչ թե ցանկություն չունեն, այլ չեն կարողանում ուղղակի հասցնել, լուծումներ իրենք ևս փնտրում են, ինչպես նաև այսօր արդեն համապատասխան մարմինները քաղաքապետարանի։ Աղբահանության հետ կապված երկրորդ օպերատոր ունենալու ծրագիր կար, ինչ ընթացքի մեջ։ Երկրորդ օպերատորի ծրագիրը այս պայդրությամբ արդեն քննարկվում է, կան մի քանի անուններ չտամ, մի քանի միջազգային օտարերկրալա կազմակերպություններ կան արտասահմանյան, ովքեր ցանկություն ունեն հիմա մեր քաղաքի առաջին փոխքաղաքապետ Հրաչյա Սարգսյանը ստիս ունի արդեն տվյալներ և շատ լուրջ զբաղված են հենց այդ հարցով, որովհետև այն խնդրին, որի մենք մեր առջև կարող է ծառանալ հենց նույն եկող տարի արդեն, քանի որ հիմա ձմեռ է, բյուջեի մեջ հատկացնելով համապատասխան գումարները և բյուջեն հաստատելով, առայժմ հաստատված չի բյուջեն, հիմա քննարկումների մեջ են, ունեցած ինֆորմացիայով մենք ունենանք երկրորդ օպերատոր։ Սովորել եք, ապրել, աշխատել եք Իսպանիայում և այնտեղից հետաքրքիր փորձ եք ձեռք բերել, որը կարծես թե ուզում եք նաև հայկական շուկա բերել։ Իսպանիայի Վալենսիայի մարզում կա տեղակայված մի աղբավայր, նոր է ստեղծվել, ընդամենը 1 տարի է ինչ աշխատում է, նա 15-րդն է Եվրոպայում, էկոլոգիապես մաքրում են, զտում են աղբը, վերամշակում են աղբը, և իմ համար շատ տա իրականում զարմանալի էր, բայց հավաքված աղբի ընդամենը 20% էր տարվում աղբավայր առայժմ, մնացածը ամեն ինչը վերամշակվում էր, ուղարկվում էր ինդուստրիոն տարածքներ, գործարաններ, որոնք կարող են, հա, նման ասենք պլաստիկը և մյուս նյութերը, ինչ-որ իրանք ստանում են, նրանք վերամշակել և օգտագործել հետագա արտադրության մեջ։ Ես պայմանավորվածություններ ունեմ, քանի որ մեկ շաբաթ աշխատել եմ իրենց հետ, ընդհանուր ծրագրին շատ մոտիկից ծանոթացել եմ, իմ համար դա միանշանակ փրկություն կլինի մեր բնությունը պահպանելու համար, առաջնահերթ Նուբարաշեն 2 կամ Նուբարաշենի շարունակություն չունենալու համար։ Նրանք պատրաստ են անգամ ներդրումային ծրագրով գալ, ծրագիրը արդեն ներկայացված է քաղաքապետարանին, ուսամ, որ արդյունավետ կլինի և եթե անգամ իմ առաջարկը չլինի, վստահ եմ, որ մենք մոտ ապագայում երևի արդեն փետրվար կամ մարտ ամսին կիմանանք, թե որ կազմակերպությունն է լինելու, որ կազմակերպելու է ընդհանուր աղբի վերամշակումը։ Ավականու նիստում արդեն կարծես թե տարաձայնություններ են լինում։ Վերջին նիստերից մեկում Անի Սամսոնյանին հետաքրքրում էր, թե ով ում թելն է թելում։ Թե Անի Սամսոնյանը և Արման Աբովյանը
ինչ խնդիրներ ունեն, թե քաղաքականներ այդ խնդիրը երևի ավելի շատ, եւ որոնք օգտագործեցին մեր հարթակը, ավականու ամբյոնը, որպեսզի միմյանց հիշեցնեն, թե ովում թելն է թելում, թե մուլտի գրուպ կոնցերնի վերաբերյալ խոսգնած շինարարության մասին, որը կանգնեցվել է Արման Աբովյանը փորձեց ինչ որ արդարանալ ինձ ընդհանրապես, ասենց ասեմ, այս փուլում ամենայն դեպս չեն հետաքրքրում այն զրույցները, այն թեմաները, որոնք կարող են ավականու նիստը կամ ավականու գործառույթները շեղել իրաբնականոն հունից։ Այսինքն օգտագործել մեր հարթակը, որպեսզի լուծել միջանձնյա, ինչպես ասիք, շահերի բախումից ելնելով, հա, հարցեր, ես կարծում եմ ավականու ամբյոնը դրա համար չէ։ Բայց ամեն դեպքում Անի Սամսոնյանը կարծես բարձրացրեց խնդիր, որի շուրջ տարաձայնություն առաջացավ։ Գոյությունն մշտական հանձնաժողովն էր։ Եթե չեմ սխալում, Անի Սամսոնյանը եւ Արման Աբովյանը, եթե չեմ սխալում, անգամ չեմ հիշում, նույն հանձնաժողովից են։ Եվ միջոցներ հարցը քննարկելու եւ հարցին լուծում տալու ըստ իսկ կան այլ մեթոդներ էլ։ Բայց ամեն դեպքում Մանի Սամսոնյանը ազատ է իր գործողությունում, ինչպես նաև Արման Աբովյանը, ես չեմ որ պետք է իրենց թելադրեմ թե ինչ անեն, անձամբ ինձ ըստ իս կարելի էր այդ լուծումը փոխադրել մի այլ հարթակ, եւ եթե կա ինչ որ հարց, որը ունի լուծում, կա կառուցողական միշտ մեթոդը։ Եթե չեն կարող կառուցել, այդ ժամանակ արդեն օրենք, միայն օրենք։ Ապօրինիչությունները բոլորը ապամոնտաժվելու են։ Այնինչ կառուցվել է կանաչ գոտիների հաշվին, իմ կարծիքով պետք է որ վերանան։ Կանաչ գոտուց բացի մենք այլևս չունենք մայթ։ Քաղաքացին հայտնում է փողոցով։ Կանաչ գոտի հետիոտնի անցում, այն ինչ է, որ մեզ ինձ անձամբ ես ունեմ դեպք հենց այն թաղամասում, որտեղ ես բնակվում եմ, Ալեսա Սեբաստիա թաղամասում, կա դեպք, որը ինձ, ես արդեն դիմել եմ քաղշինի վարչությանը այդ հարցով, որովհետև կատարած որտեղ դու մոտենում ես եւ մայթը ավարտվում է ուղակի, դու կամ պետք է դու զգաս փողոցով շրջանցես շինությունը, կամ պետք է ես վերադառնաս այնտեղից, որտեղ եկել ես, ըստ իս նման շինությունները պետք է ապամոնտաժվեն, կապամոնտաժվեն կամ քաղաքային իշխանությունների կողմից, կամ սեփականատիրոջ։ Իմ կարծիքով ավելի ճիշտ կլինի, որ սեփականատիրը անի ամեն դեպքում, որովհետև կառուցը, ինչ որ մեկի կառուցածը մյուսը քանդելը, բարոյական, եթե բարոյական տեսակետից նայենք, կարող է ցավել պատճառը անձին։ Այսինքն այս օրերին քաղաքապետարանը համառորեն անբարոյական ցավ էր պատճառում։ Չէ, անբարոյականի ցավ չէ, իրականում, ասենց ասեմ, այն ինչ կատարվեց, ես հասկանում եմ դուք որ դեպքի վերաբերյալ եք խոսում, եւ Նոր-Նորքի շենքի օրինակ։ Ես դեպք նկատի ունեմ։ Ես կարող եմ այդ դեպքը օրինակ բերել, ասենց ասեմ, երբ անձը կամ անձինք կա խնդիր եւ չեն գտնում լուծումներ, այդ դեպքում, այսինքն լուծումներ, այսինքն չեն գտնում այն կապը, որ կարողանան մեկը մյուսին հասկացնել, որ ստեղ ապօրինություն չկա, օրինակ, կամ չգիտեմ, ուրիշ լուծում եկեք, ես քանդեմ, երբ որ չկա այդ հարթակը, այդ խողովակը, որ այդ մարդկանց միացնի, այդ ժամանակ լինում է այն, ինչ լինում է, ես չեմ մեղադրում ոչ մի կողմին, Հայկ Մարությունը չի գործել անօրինական կերպով, են մարդնել որպես սեփականատեր իր բողոքը, որպես քաղաքացի իր բողոքը հայտնում է։ Նա իր համանդրական իրավունքն է կատարել Հայկ Մարությանը ըստ իր։ Քաղաքային իշխանության նախկին բարձրաստիճան պաշտոնյաներից պատժվելու են։ Սենց ասեմ, հեղափոխությունը ինքնին կրում էր մի անուն, հա, Թավշյա, Սիրո եւ Համերաշխության պատիժ, այսպիսին կպատժվեն այն մարդիկ, ովքեր մեղավոր են ինչ-որ բանում, եւ կպատժի նրանց օրենքը։ Ձեզ դուր գալիս է ավականու անդամի աշխատանքը։ Ինձ դուր գալիս է Երևանի Երևան քաղաքի ավականու անդամի մանդա պաշտոնը։ Ինչու եք ուզում դառնալ պատգամավոր այդ դեպքում։ Երբ ես երազանքս Եվրոպայից արդեն Հայաստան եւ ապրում էի, ես ինչ էի տեսնում։ Տեսնում էի, որ կան խնդիրներ, որոնց լուծումները գրեթե ունեն հենց նույն ուսուցիչը,
նույն հրշեջը, նույն բժիշկը, այսինքն մարդիկ, ժողովուրդը, այն մարդիկ, ովքեր ապրում են այս երկրում, եւ այդ լուծումները երբեք ոչ լսելի են եղել, ոչ արտահայտվել են երկրի գլխավոր ամբիոնից, կարելի ասել ազգային ժողովի ամբիոնից, եւ ոչ էլ ամբիոնից լսելի եղել են մեր կողմից, ընդդիմության կողմից, բայց ինչ որ ստույգ քայլեր անելու համար, որպեսզի ժողովուրդ իրան վանված չզգա, որպեսզի քիչոնք ժողովրդավարություն ենք, ժողովրդավարության մասին ենք խոսում, մենք պետք է ներկայացնենք այդ ժողովուրդը։ Այսինքն դուք ցանկանում եք գնալ խորհրդարան, որպեսզի բարձրաձայնեք խնդիրները։ Բարձրաձայնել թե խնդիրները, թե լուծումներ փնտրել նման իմ կողմից իսկ բարձրաձայնած խնդիրների, իսկ եւ ինչու ոչ, եթե անգամ իմ լուծելու խնդիրը չի, բայց քաղաքացին ինձ դիմել է, քաղաքացիների համայնքը ինձ դիմել է, ես պարտադիր լսելի եմ դարձնելու իմ քաղաքացու ձայնը երկրի ամբիոնից եւ լուծումներ պահանջելու գործադիր մարմնից։ Շնորհակալ եմ։